Շատ հետաքրքիր տարածված մի սիմպտոմի մասին խոսացիք, երբ որ դա կոչվում է էմոցիոնոգեն սննդակարգ, սնվել, պիտանի։ Երբ որ մարդիկ ինչ-որ բարկանում են և դիմում են ուտելուն, որպեսզի այդ բարկության զգացումը հանգստացնեն դրական էմոցիայով։ Սա հանգած էր պահելակերպային խանգարման և պահելակերպային ադապտացիոն պահելաձևի մեջ։ Եթե օրինակ խոսքը գնում է ինսուլտ, ինֆարկտի, անոթային, այսպես ասած, բնույթների մասին, ապա հա, դրա մեջ ենթադրենք որոշակի կա երիտասարդացում։ Տպավորությունը այնպես է, որ նույնիսկ այս վիճակում նրանք պարտվողը չեն։ Հաղթելու հոգին մեջները նույնիսկ այդ վիճակով երևում էր, էլ և հետաքրքիր ձևով էլի համահունչ եկավ կապվեց մեր առաջի թեմայի հետ միասին, թե ինչքանով նրանք կարողացան ոչ միայն պայքարել, այլ մենք սովորեցնում ենք իրենց առաջին պայքարել ձեր առողջության համար, մի մատնվեք։ Կրվեք, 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 ինչպես եք կրվում, որ հաղթեք, ինձև էլ կրվեք ձեր վնասվածքի դեմ, կրվեք, որ ստացվի այդ քայլելը, ոտի վրա կանգնելը, ճիշտ քայլելը։ Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր բժշկի մոտ հաղորդաշարի շրջանակներում հյուրընկալել ենք Իզմիլյան բժշկական կենտրոնի, վերականգնողական կենտրոնի ղեկավար, բժշկական գիտությունների թեկնածու, նյարդաբան Նարեկ Մկրտչյանին։ Բարև ձեզ, դոկտոր։ Բարև ձեզ։ Շնորհակալ ենք մեր հրավերից մերժելու և մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Նարեկ Սիրգեյիչ, խոսելու ենք այսօր մի փոքր ավելի այսպես նեղ, հա, շրջանակներ, նյարդաբանական, հա, քաղցի զգացողությունը ինչ նյարդաբանական խնդիրների մասին կարող է վկայել, որովհետև շատ հաճախ մենք տեսնում ենք առօրյայում, հա, պրակտիկայում, որ օրինակ մարդիկ ջղայնացած կամ որոշ էմոցիաների ընթացքում սկսում են արագ ուտել, իսկ մյուսի դեպքում նման այսպես ախտանիշ չենք տեսնում, սա ինչով է պայմանավորված, որովհետև ասում են, չէ, ցանկացած հիվանդություն նյարդաբանական որոշակի այսպես հիմք ունի, քաղցի զգացողությունը առհասարակ, հա, նմանատիպ դեպքերում կարող է ահազանգել նյարդաբանական լուրջ խնդիրների մասին։ Շատ հետաքրքիր տարածված մի սիմպտոմի մասին խոսացիք, երբ որ դա կոչվում է էմոցիոնոգեն սննդակարգ, սնվել, պիտանի։ Երբ որ մարդիկ ինչ-որ բարկանում են և դիմում են ուտելուն, որպեսզի այդ բարկության զգացումը հանգստացնեն դրական էմոցիայով, կշտանալու ընթացքում, հա, գենալու ընթացքում, սա խախտում է իհարկե։ Միանշանակ մենք խորհուրդ ենք տալիս հիվանդներին, որպեսզի այդպիսի միջոցով իրենք իրենց չհանգստացնեն։ Լուծեն իրենց պրոբլեմը, բայց ուտելով չլուծեն իրենց, չվերան հանգստացման վիճակի։ Ընդհանրապես սննդի ընդունման ռեֆլեկտոր գործունեությունը, սա շատ բարդ գործունեություն է, շատ, և նա ընկած է հիմքում բոլոր տեսակի ադապտատիվ գործունեությունների։ Ինչ է սրատակ վկայում, տեսեք, ընդհանրապես նախ մենք ոնց ենք ընտրում սնունդ, ոնց ենք դա տեսնում, մենք ունենք որոշակի ճանաչողություն, մենք ունենք որոշակի ճանաչողություն սննդակարգի և մեր ուղեղի մի հատված կա այնտեղ, որը որ անմիջապես հասկանում է մեր ներքին օրգաններում ինչ է կատարվում, այս ինչ նյութի պակաս մենք ունենք և այդ նյութը արդեն մեր փորձից ելնելով հիշողությունից գիտենք, որ կա այն մի սնունդի մեջ, և դուք նկատած կլինեք մարդկանց, որ հանկարծակի ասում են, այս բանն է սիրտս քաշում, ուզում եմ։ Եթե դա աղավաղված չէ, եթե դա գայթակղություն չի, դեմ երեխեքի կոկակոլայի պես չի, էլի, որ ասես ռեկլամացություն տվել ուզելը, ապա դա արտահայտում են պահանջը նյութի, որը որ նա ունենում է, օրգանիզմը ունենում է, այդ վիճակով սովի զգացում զգալով, ակտիվ որոնելով, թե ինչ է անհրաժեշտ այդ օրգանիզմին, որոնելով այդ սննդակարգը և օգտագործելով, բերելով բավարարման զգացման, այդ դեպքում դա լինում է ֆիզիոլոգիական, ինչպես և համահունչ բնության բոլոր գործունեությունների հետ այդ ընթացքում, բարի։ Նյարդաբանական խնդիրներ ունեցող մարդկանց համար պահանջվում է հստակ սննդակարգ, հա, ինչ սննդակարգով պետք է առաջնորդվեն նյարդաբանական խնդիրներ ունեցող հիվանդները, որովհետև շատ հաճախ մենք օրինակ ինսուլտի դեպքը, հա, առանձնացնենք, ինսուլտ տարած պացիենտները շատ հաճախ ուտում են, կարծես թե նրանք չեն հագենում, ուտում են ու չեն հագենում, սրա հետ կապված կուզենայի ձեր դիտարկումը, մեկնաբանությունը ավելի խորքային մասնագիտական առումով։ Գիտեք, ստեղ մի բան ասեմ, նու ինսուլտով հիվանդների մոտ մի քիչ դա հագեցման կենտրոնի վնասման մասին էր ձեր այսպես ասած վիճակը, պահելակերպային խանգարման, բայց բուն սննդային պահելակերպ, հենց սննդային պահելակերպ, դա կարգավորվում է նյարդային համակարգի կողմից և դա արտահայտում է ընդհանուր ադապտացիոն համակարգի տեսակներից մեկը։ Տեսեք, մենք երևի մի 5 տարի առաջ, արդեն 6-րդ տարին եմ, մեզ հետաքրքրում էր մի հարց,
Te ինչու են որոշ մարդիկ, որոնք ունեն քրոնիկ հիվանդություններ, հոդային, շաքարային դիաբետ, սրտային, անոթային, ինչ են այդ մարդիկ որոշները, այսպես ասած, հարմարվել, համակերպվել իրենց իրավիճակի հետ, ասում են, դե մեծ ենք տարիք է, չգիտեմ, կցավ է, այսինքն այն մյուսները վարում ակտիվ որոնողական գործողություններ, ինտերնետներ կարդում, ինչ որ հարևանների բուժումները մեզ բերում ցույց տալիս, նորությունների մեջ անընդհատ փորձում ձերբազատվել իրենց հիվանդությունից, չնայած որ երկուսն էլ նույն տարիքի մարդիկ էին, նույն տարիքի եւ մենք նկատում ենք, որ այն մարդիկ, ովքեր որ պայքարում են, այսպես ասած, հիվանդության դեմ, ավելի հեշտ են դուրս գալիս այդ իրավիճակից, քան թե մարդիկ, ովքեր որ համակերպվել են արդեն։ Որտեղից է դա գալիս, որովհետեւ առաջի դեպքը, այսպես ասած, երկրորդ վիճակը, որ նրանք պայքարում են, մեզ շատ բժիշկներ սոգնում է, չնայած շատ ժամանակ էլ իրանք իրաց ինքնաբուժությունն են փորձում ներկաբանանել, անցկացնել, բայց սա հանգած էր պահելակերպային խանգարման եւ պահելակերպային ադապտացիոն պահելաձևի մեջ։ Սա մի հատ տերմին կա, կոչվում է, ռուսերեն կոչվում է ակտիվնե պավիդենիե ուսլովիեխ նեապրիդիլյոննոստի, այսինքն անորոշության դեպքում ակտիվ որոնողական պահելակերպը, այս ֆունկցիայի մասին է խոսքը, եւ մենք որոշեցինք հետազոտենք այդ հիվաններին, տեսնենք թե ինչպես է նրանք առօրյայում սննդակարգը, կոֆեի ընտրությունը, քաղցի զգացողությունը, ինչպես է իրենց մեջ կատարվում, ինչ տարբերություն կա, այսինքն եթե կա որոշակի Հայաստանում է կատարել այդ ուսումնասիրությունը։ Այո, դա 5-6 տարի առաջ ներառվեց մոտավորապես 856 թե 865, չեմ հիշում ինչքան հիվանդ, եւ անալիզարվեց, զեկուցվեց գիտական կոնֆերանս։ Հիվանդական խնդիր։ Ոչ, ընդհանուր խնդիր, հետաքրքիր է նրանց հիվանդական ասպեկտները պահելաձևի մեջ, ինչպես դուրս կգան իրենք այդ վիճակից։ Եվ հետաքրքիր ինչ բան պարզվեց, մենք երբ որ խմբերի բաժանեցինք հիվանդների անալիզանելով, տեսանք մի կրիտերիաներից մեկը էր, թե ինչքանով են նրանք ռեգուլյար սնվում։ Ռեգուլյար, այսինքն կար մի խումբ, որը որ սնվում էր ոչ ռեգուլյար, այդ հիվանդների մոտ կային, այսպես ասած, իմունիտետի մի թեթև պակաս, հերպեսներ ակտիվանում շուտ-շուտ, մի թեթև ստրեսի պայմաններում, քաղցի զգացողությունը թե քիչ էր, և նույն տեսակի իմունիտետի անկում նկատվում էր այն մարդկանց մոտ, ովքեր որ սնվում էին ոչ լիարժեք, այսինքն մարդիկ, որոնք ասում են, ես օրինակ չգիտեմ, միս չեմ ուտում, այն մեկը միրգ չի մարսում, չորրորդին ինչ-որ մի բան, ստեղ այդ մարդկանց մոտ նկատվեց ամենաշատ փոփոխություններ օրգանիզմում, ես մի բան նշեմ, խոսքը գնում է հիվանդ խմբի մասին, լսողները թող չմտածեն ամեն մեկ իրենց հարևանին կամ իրենց մասին, դա սա հիվանդների խումբն էր, քրոնիկ հիվանդություններով։ Իսկ մեկ այլ այդ խմբի մոտ նույնիսկ իր ջրի օգտագործման ծավալը կազմում էր այդ խմբի մոտ, որոնք որ սնվում էին ոչ լիարժեք, կազմում էր մոտապես մինչև 1 լիտր, իրենց ծարավի զգացումը չունեն, բայց շատ է սուրճի ընտրությունը, հետաքրքիր է սուրճ ինչ էֆեկտ է թողում քաղցի կենտրոնի վրա, բայց ընտրությունը ավելի բարձր էր։ Հոդային համախտանիշը իրենց մոտ գրեթե ակտիվ էր, անընդհատ ասով այն խմբի մոտ, որոնք որ սնվում են ոչ ռեգուլյար, հոդացավ է ունեն իշում այդ մարդիկ կլասիֆիկացիայով, բանով այդ անալիզի արդյունքում, և այն մարդիկ, ովքեր որ սնվում են ռեգուլյար, այսպես ասած ժամերով ընդգծված, իրենց մոտ առկա էր ավելի շատ մի երևույթ, որը որ եղանակային զգայունության ուներ, նրանք ավելի զգայուն էին եղանակին այդ մարդիկ, այսպես ասած ճիշտ ապրող, ռեգուլյար, ժամս եկավ պիտի ուտեմ տարբերակով, և հետաքրքիր պահելաձև է, որտեղ իրենք իրենց գիտակցականով թվում է, թե առողջ ապրելակերպ է, բայց մեր ժողովուրդ չինեմ ամեն ինչին մտածում է, առողջ բառը կպցնում ու ինչ ուզում անում, էլ շատ ներողություն իհարկե, առանց խորհրդակցելու ոչ դիետոլոգի հետ, ոչ տեսնելով դա ինչքանով է համահունչ, և այդ խմբի մոտ հետաքրքիր է բոլոր այդ պրոցեսները հիվանդության, մենք նկատում ենք, որ գնում է մոնոտոն ու երկար, իսկ առաջի խմբի մոտ, որոնք ծնվում են ցակուցրիվ, այսպես ասած, առանց ռեժիմ, առանց ոչ մի բան, իրենց մոտ նկատվում են կարճատև բումեր, ռեակտիվականության արտահայտությունը։ Սա այն երկու ծայրամասային խմբերն են, բայց հետաքրքիրը նրանումն է կանոնը, որ ամբողջ հետաքրքրությունը, որ այս մարդիկ գիտակցաբար են ընտրել իրենց պահելաձևը, զուգահեռ իրենց ընթացող հիվանդության մեջ։ Իհարկե ես ոչ առաջինն եմ ընդունում, որովհետև ռեգուլյար, գիտեք, ռեգուլյար սնվելու դեպքում առաջանում է ռեֆլեկտոր քաղցի զգացում, այսինքն եկավ ժամը 2-ից, ես զգում եմ սով, բայց այդ սովը պաշտպանական նշանակություն ունի, որտեղ հիմա իմ օրգանիզմը կասի, ես սկսում եմ ինչ որ թուլություն կամ չէ, ոչ թե թուլություն, այլ արդեն եթե ես սովոր եմ սնվել ժամը 1-ից 1:30, իմ օրգանիզմը այդ ժամում առաջանում է ռեֆլեքս եւ պատրաստվում է սնունդ ընդունելուն, բայց արդյոք այդ սնունդի պահանջ ունի, ես ունեմ այդ օր պահանջ, դուք տեսել եք օրինակ բնության մեջ մի կենթանի, որ ասի ենթադրեն գայլերը սարի հետևում, ասեն
ժամ 1-ից սկսա գնանք նապաստակ որսալ, չկա տես բան։ Իրանք զգում են սով, սովի զգացում իրանք դիմում է պահելաձևի, պահելաձևի որոնման, սննդակարգի որոնման եւ ընտրում են այդ սննդակարգը։ Իսկ առաջին խումբը, գիտեք, առաջին խումբը հետաքրքիր մի այս երբ մենք անալիզ ենք անում, թե այդ այն խումբը, ովքեր որ նրանք որոշ սննդամթերքներ չեն օգտագործում, ծնվում են ոչ լիարժեք, թե գիտակցաբար ինչ որ դիետային պահում կամ այս բանը մսակեր չեմ կամ մրգեից եմ խուսափում կամ խմորեղեն, եւ այս խմբի մոտ մի հատ հետաքրքիր մի բան պարզվեց, որ չնայած այն բանի, որ իրանք հիվանդ էին, ինչ որ մեկ այլ հիվանդության, դիաբետ կլներ այնտեղ, հոդային համախտանիշ կլներ, այս մարդկանց մոտ մենք առաջ բերեցինք մի խնդիր, որը նյութափոխանակության խախտում է առավելապես աղիներին։ Աղիների դերը ստեղ առաջ եկավ շատ հետաքրքիր, եւ մենք երկրորդ փուլի անալիզում հասկացանք, որ շատ թաքնված տեղ է աղիների։ Միջոց աղիները սա ոչ միայն մարսողական օրգան է, այլ ճանաչողական օրգան է։ Ոնց է մեր աչքը տեսնում, ականջը լսում, շրջապատի նյութական հիմքերը, այսպես ասած, աղիներն են որոշում։ Նրանք այնտեղ է կատարվում բոլոր այն նյութափոխանակության պրոցեսները, որը որ օրգանիզմի հետ համաում չվերցնում է օրգանիզմը, տալիս է այլ, եւ օրգանիզմը ճանաչում է ամբողջ, այսպես ասած, քիմիզմը շրջապատի աղիների միջոցով։ Եվ եթե այնտեղ մարսողությունը գնաց վատ, եւ եթե ինչ-որ մի սննդակարգից առաջացան թույներ, ապա այդ օրգանիզմը ինքը արդեն բնազդաբար զերծ է մնալու որոշ տեսակի ուտելիքից։ Չնայած թվացյալ մարսելու է, բայց նա չի գնալու։ Այստեղ այս խմբին, եթե կան, այս խմբի մոտ մենք սկսեցինք շատ ուրախալի լինել աղիների գործունեությանը եւ կարգավորել աղիները։ Այսինքն հնար եթե դա չկա ժառանգական որոշակի ֆերմենտոպաթիա, ապա սննդից հրաժարվել ինչ որ մի ձեռքբերովի վիճակի մասին է խոսում։ Բայց դա մարդանում է գիտակցաբար, չնայած ոչ մի ինչ որոշակի սիմպտոմ կարող է եւ չունենալ։ Եվ այս վիճակը մեզ ուղղորդեց եւս մի քայլ, իսկ ինչ են մարդիկ սննդակարգը, սննդակարգի ընտրությունը եւ ծարավի զգացողությունը եւ սուրճի ընտրությունը, ինչ-որ շատ սուրճ խմում էին մարդիկ, ովքեր որ սնվում էին ոչ ռեգուլյար, հետաքրքիր նորություն, հետաքրքիր է։ Եվ ջուրը մեծ մասամբ խմում էին գիտակցաբար, ծարավի զգացումը լեր նրանց մոտ ավելի ցածր։ Ինչի են մարդիկ ենթադրենք, որոշ մարդիկ ընտրում մի տեսակի սննդակարգ իրենց հիվանդությանը, իսկ մեկ այլ մարդիկ չէ։ Ուրեմն տեսեք, այո, տեսեք հետաքրքիր մի հատ բան կա։ Մի հատ գիտնական կար, Սախարով է ազգանունը, ոչ ֆիզիկոս Սախարովն է, այլ Սախարով է։ Մի հատ հետաքրքիր բան հայտնաբերեց այդ մարդը, որ երբ որ մեր ամբողջ պահելաձևը, այսպես ասած, պահելաձևի հիմքում ընկած է արտաբջջային մեր հեղուկի նյութական կազմը։ Եթե մի նյութ շատացավ, մի նյութ քչացավ, փոխվելու է մեր պահելաձևը։ Ինչպես է դա կատարվում։ Ուրեմն, եթե մի նյութ ենթադրենք քչացավ եւ այդ նյութի կարիքը կա, ապա ուղեղի տարբեր հատվածներում տարբեր նեյրոններ, տարբեր բջիջներ միաժամանակ գրգռվում են այդ նյութի պակասից, նրանք պատասխանատու են ենթադրենք այդ նյութի եւ զգան այդ նյութի ազդակին։ Նրանց մեջ հաստատվում է կապ, ենթադրենք մեկը զգում է մյուս բջիջը շարժող է, մյուսը նկատող է, չէ՞, ենթադրենք առաջանում է կապ եւ փոխվում է մարդու պայլաձևը։ Մարդը կասի, ենթադրենք սոված եմ, ինչ որ բան ուզում եմ, ինչ եմ ուզում, չգիտեմ, կգնամ դես առնանը կբացի կամ ինչ որ կնայի կողքերը, կմտածի, կհիշի, կասի, օ, ուզում եմ ենթադրենք ինչ որ մի հատ միրգ, մի տեսակի միրգ, գնա եւ կան։ Այդ պահելաձևը ամբողջությամբ պայմանավորված է ինչ որ մի նյութի պակասից կամ եւ նաեւ մեկ այլ դեպքում ավել ցուկից սննդային պահելաձևի շրջանակներում, եւ ուղեղը այդ վիճակով կոչվում է, ես ասած, նեոպրեդիլոնստի պահելաձև, անորոշության պահելաձևի պայմաններում նա կարողանում է փորձել հասկանալ, գտնել իրեն հուզող խնդիրը, օրգանիզմի պահանջը, եւ գտնել նրա, այսպես ասած, բավարարման աղբյուրը։ Եվ սա էլ է շատ հետաքրքիր գործունեություն, քանի որ նրա խախտումը բերում է հենց իմունիտետի անկման, նյութափոխանակության խախտման, ինչը որ ես ասացի առաջի խմբի մոտ էր։ Այո, մարդիկ, ովքեր որ ակտիվ կարողանում են հասկանալ եւ որոնել իրենց պահանջարկը, ընկալել եւ գտնել, թե ինչ է իրենց չի հերիքում, ավելի բարձր են նրանց օրգանիզմի դիմադրողականությունը, իսկ դա բժշկի համար ուղղակի նվեր է լավ պայքարող օրգանիզմով հիվանդունենալը։ Հետաքրքիր հետաքրքիր հետազոտություն է, բավականին
մեզ նորություններ տվեց, այսպես ասած, ադապտատիվ պահելազիրին։ Իսկ դոկտոր, տարիքային ինչ խմբեր էին այդ ձեր ուսումնասիրության մեջ ընդգրկված։ Նույն էս հիվանդությունները մեծ մասամբ տարիքային մեծ խմբերի մեջ է, բայց տարիքի մասին մեծ հետաքրքիր մի բան ասեմ։ Երբ որ մենք մի շատ փոքր խմբի մոտ սկսեցինք, վերցեցինք ծայրային, այսպես ասած, օբյեկտներ, մարդկանց, ովքեր որ ցայտուն իրենց խմբի ներկայացուցիչներն են, երբ սկսեցինք հասկանալ, փորձել զրուցել մանկությունից, թե ինչպես է նրանց մոտ եղել եւ նկատեցինք մի երևույթ, որը որ շատ հետաքրքիր է։ Ուրեմն տեսեք, ադապտիվ պահելաձևը, հակազդելու դժվարություններին դիմադրելու պահելակերպը, դա կառուցվածքային միավոր է։ Դա ուղղակի պահելաձև չի, դա մի պատկերացրեք, այնտեղ նեյրոններ են, բջիջներ են, որոնք որ ժամանակի ընթացքում իր հետ կազմել են կապ, իհարկե թե եւ արտահայտում են որոշակի պահելաձև, իհարկե այդ եթե մի քիչ գիտական լեզվով ասեմ, ռեֆլեքսը պայմանական է եւ կապերն են հարաբերական կայուն։ Այսինքն մենք չենք ծնվում այդ պայլաձով, մենք ծնվում ենք նրա նախադրյալների հնարավորություններով, իսկ դա ստեղծվում է կյանքի ընթացքում։ Եվ երբ որ երեխան ենթադրենք ամենաառաջի պահանջը, դա սննդի ընդունումն է։ Երեխան երբ որ զգում է սով, նա լացում է, ինչ որ որոնում է, չէ՞, ենթադրենք, ու ապա նոր գտնելով իրեն ինչ որ բան, այդ որոնման ընթացքում նա ճանաչում է շատ բաներ եւ օրգանիզմում կատարում է շատ պրոցեսներ։ Եվ այդ ֆունկցիայի խախտման դեպքում, երբ որ կյանքի ընթացքում մարդուն դեռ խնդրը չզգացած իրեն, խնդիրը չզգացած, միանգամից հարցի լուծումը դնում եք առաջը, այդ որոնման պրոցեսի բացակայությունը բերում է այդ կառուցվածքների թերացման, չկայացման, որն էլ դու այդ մեջ տարիքում արտահայտվում է пассив, այսպես ասած, հարմարողականության, այլ ոչ ակտիվ հարմարողականության։ Նրանք, Սիրգեյիչ, ինչու հարցրեցի տարիքային առումով, որովհետև մենք շատ հաճախ դուք որպես բժիշկ, նաև առավել հաճախ կարծում եմ, լսած կլինեք, որ տեսնում եք ձեր պրակտիկայում, որ շատ հաճախ լսում ենք, որ երիտասարդ, բավական երիտասարդ տարիքում, հատկապես տղաների շրջանում, համենայն դեպս ես այդքան այդպես եմ լսել, որ տղաները ունենում են օրինակ 19-20 տարեկանում ձեռք են բերում նյարդաբանական որոշակի խնդիրներ, ընդհանրապես ինսուլտի ֆարտի է հասնում, հա։ Սա ինչով է պայմանավորված։ Չէ, բուն, տեսեք, օրգանական հիվանդությունները, ինսուլտ, ինֆարկտ, բորբոքում, դրանք այլ պատճառ հիվանդություններ են։ Խոսքը ստեղ մի հետազոտությունները ընդհանրապես հիվանդության պայմանում օրգանիզմի պահելակերպային փոփոխություններն են։ Մի մասի մոտ, որ դա ենթադրենք, որոնում էր ակտիվ իրեն բուժումը, իսկ այն մյուս մասի մոտ, որ այդ որոնումը բացակայում է пассив համակերպվել էին արդեն այդ վիճակի հետ։ Իսկ ինչ ձեր ասած դեպքում, ինսուլտ, ինֆարկտի դեպքում, դրանք օրգանական հիվանդություններ են եւ մի քիչ դժվար կլինի ընդհանուր զուգահեռ անցկացնել, գրեթե եւ դժվար է շատ։ Բայց այնուամենայնիվ կիսում եք այդ մտահոգությունը, որ իսկապես նյարդաբանական խնդիրները երիտասարդացել են։ Եթե այո, ապա ինչով եք դա, հա, պայմանավորում, դոկտոր։ Ստեղ պիտի խոսանք կոնկրետ նայած որ խնդիրից։ Եթե օրինակ խոսքը գնում է ինսուլտ, ինֆարկտի անոթային, այսպես ասած, բնույթների մասին, ապա հա, դրա մեջ ենթադրենք որոշակի կա երիտասարդացում։ Պատճառը ինչի հետ կապել միանշանակ չեմ կարող ասել, չեմ էլ ուզում պատասխանատու, այսպես ասած, եզրահանգումների հասնել։ Իսկ ինչ վերաբերում օրինակ նյարդային խնդիրներին, այո, դրանք են շատացել հետ կովիդային շրջան, այնտեղ ստրեսային։ Կոնկրետ որ հիվանդություններն են առավել այսօր տարածված նյարդաբանական, դոկտոր։ Նևրոզային երևի ես կասեի քանակական իմաստով, նյարդաբանական նևրոզային հիվանդությունները, իսկ այն մյուս հիվանդությունների մեջ գրեթե նույն ինֆեկցիոն նյարդաբանական հիվանդությունները, ինչ որ կա իրենց ինֆեկցիայի աճի այդ որոշակի էպիդեմիայի այդ զուգահեռ աճ են ապրում որոշակի, բայց հիմնական վերջերս ինչ որ նկատվել են, նա պարզ է հետ կովիդային շրջանում հետ կովիդային համախտանիշի հետ կապված։ Դոկտոր, շատ հաճախ մենք ունենում ենք գլխացավեր, որոնք որ փորձում ենք ցավազրկողով, այսպես ասած, չեզոքացնել, բայց շատ նյարդաբաններ, ինչպես միջազգային, հա, մասնագետներ նշում են, որ այդ գլխացավերի անուշադրության մատնելը կարող է բերել լուրջ նյարդաբանական խնդրի, ընդհուպ ինսուլտի, հա, որ դեպքում, հա, կարող ենք մենք հասկանալ, որ գլխացավերը այսպես ահազանգ են, որ կարող են գործ ունենալ կամ արդեն իսկ գործ ունենք լուրջ նյարդաբանական խնդրի հետ։ Ой, գլխացավը շատ մեծ թեմա է, շատ հուզող, եւ ասենց ասեմ, մենք չենք կարող դա հասկանալ, դա պիտի հասկանա բժիշկը։
Պետք է դիմել բժիշկի։ Նկատի ունեմ ահազանգեր, որոնք որ այ պացիենտի մոտ կարող են արդեն ահազանգ հնչեցնել, որ պետք է անպայման դիմել բժշկի եւ ոչ թե սովորական ցավազրկողով ժամանակավորապես ցավը ցավը չեզոքացնել։ Ուրեմն ասեմ, ցանկացած գլխացավի դեպքում պետք է դիմել բժշկի եւ նոր վտանգավոր հիվանդությունները ժխտելուց հետո դե պարզ են, դե ուրուցքի ինչ որ ոչակի գոյացություններ են։ Նաև վտանգավորի մեջ մտնում է քրոնիկ հայմորիտը եւ սինուսիտը, բորբոքումները, որոնք պոտենցիալ պատճառ են բորբոքման անցմանը դեպի նյարդային համակարգ։ Ցանկացած դեպքում պետք է դիմել բժշկի, բայց գիտեք, ստեղ են դեպքներ, տեն տեղերն են, որ դուք գործում եք մի որոշակի վիճակի հետ, թույլ տվեք նրան մասնագետը դատի։ Ինչքանով է դա վտանգոտ, ամեն կոնկրետ դեպքում մեկի մոտ շատ բարդ հիվանդություն ընդունում է, մի թեթև հիվանդ, մի գլխացավի զգացնող ձեր ասած, այն մյուս մոտ մեծ փոքր խնդիրը մեծ աղմուկի առաջացնում, բայց չի կարելի նստել ինքները դատել, այսպես ասած, դա լավ է, որ որոնողական ինստինկտը կա, դա շատ օգնում է։ Մեկ-մեկ լինում են հիվանդներ, գալիս են ասում են, այս եմ նորություն կարդացել, հարևանս ինտերնետից է սկսել։ Այ շատ հաճախ այդ որոնողական, հա, բնազդի արդյունքում կարող են հնարավոր է տանել բուժումը լրիվ այլ ուղղությամբ եւ իսկական խնդիրը, հա, բուն խնդիրը անտեսելով այլ խնդրի։ Ոչ, եթե համագործակցում են բժշկի հետ։ Այդ այս համագործակցության մասին է խոսք, եթե օրինակ հիվանդի մոտ կա այդ որոնողական բնազդ, որ ակտիվ նա փորձում է որոնել բուժումը վիճակից դուրս գալը։ Իմ դեպքում ասեմ, շատ, եթե ճիշտ դեպքում շատ էլ օգնում է հիվանդը, մեկ-մեկ այս նորություններ կլսես իրենցից, այսպես փորձարկումներ, որ նույնիսկ կոնֆերանսներում չես կարդացել տենց բան, թե դենք ինչ կառաջացնի այս բույսի օգտագործում այս դեղի հետ միասին։ Դոկտոր, տեսեք, մենք շատ հաճախ լսում ենք, որ հիվանդին հաստրեցին արդեն նախաինսուլտային վիճակում էր, ինչ ասել են նախաինսուլտային վիճակ եւ ինչ է կատարվում այդ պահին, հա, մարդու ուղեղում եւ որքան ժամանակ հետո պետք կարելի է տեղափոխել հիվանդանոց եւ կանխել այդ նախաինսուլտային վիճակը։ Ընդհանրապես ինսուլտի ժամանակ ինչքան կարելի է շուտ պետք է հասցնել հիվանդանոց։ Նախաինսուլտային վիճակում դա հիպերտոնիկ կրիզերն են, էլ ինչքան շուտ հնարավորն չափ հասցնել հիվանդանոց, որտեղ ինչքան շուտ է սկսվում բուժումը, այնքան ավելի պրոգնոզը ավելի լավ է լինում։ Բայց ինչ տեղափոխման իմաստով, սա տեխնիկական մաս կա այս հարցի մեջ, ես մի քիչ անդառնալը ճիշտ չի լինի, որտեղ ընդհանուր առմամբ հնարավոր չի պատասխանել։ Ում մասին է խոսքը, որտեղ է գտնվում։ Շատ հակասական, հա, մասնագետները, տարբեր մասնագետներ հակասական, այսպես ասած, տեղեկություն են տրամադրում, մեկը ասում է, որ ընդամենը 3 ժամվա ընթացքում, մյուսը ասում է, որ կարելի է անգամ օրերի ընթացքում, հա։ Ոչ, օրերի ոչ, 3 ժամվա, մինչև 3 ժամ, մինչև 4 ժամ, օրերը արդեն դեղ ձևավորված օջախ է, օրերը չի լինի, ինչքան հնարավոր է շուտ, ժամերի ընթացքում։ Ես նույնիսկ սենց մի բան ասեմ ձեզ, 3 ժամ ընդհանուր, եթե վերցնենք բիոլոգիական 3-4 ժամվա ընթացքում տեղափոխությունը, ապա դրա մեջ պետք է նաև ներառել, որ ընդ հիվանդանոցում գնալու են որոշակի ինչ-որ հետազոտություններ։ Դոկտոր, ամփոփելով, հա, այս նեղ մասնագիտական զրույցը, կուզենամ նաև անդրադառնալ Իսմիլյան բժշկական կենտրոնի, վերականգնողական կենտրոնի գործունեությանը, ովքեր են, այսպես ասած, ձեր պացիենտները եւ ինչ բժշկական ծառայություններ եք մատուցում ձեր կենտրոնում։ Շատ լավ, շնորհակալություն։ Մեր կենտրոնը կոչվում է վերականգնողական կենտրոն եւ ստեղծվեց այդ կենտրոնը պատերազմի ժամանակ պրոֆեսոր Չարչյանի գաղափարային իրավունքով մտահղացումով եւ նրա 3 պատերազմների փորձով։ Իդեպ շատ մեծ փրկություն այդ պահին ունենալ այսպիսի փորձառու մասնակետ կողքը, որտեղ այդ ամբողջ հիվանդանոցը լի էր տղաներով, զինվորներով եւ նախապես իմանալը, թե մենք ինչի հետ էինք առնչվելու, շատ մեծ, այսպես ասած, վստահություն տվեց եւ մենք կարողացանք, գիտեք, այսպես գլուխ գովալ չլինի, բայց մեծ փառքով կարողացանք դուրս գալ այս ամեն ինչի, որտեղ մենք համապատրաստից ընդունեցինք այդքան վիրավոր զինվոր եւ վերականգնումը գրեթե մոտապես 90%-ով այդ տղաները արդեն ոտքի են քայլում, են ապրում են իրենց առօրյայով, մեր այդ կապի մեջ են, ամենակարևոր ինչ որ շատ մեծ ուրախացնում է մարդկային, այսպես ասած, մտել եմ տեսնեմ ոնց եք այս տարբերակով, եւ կենտրոնը, այսպես ասած, հետո սկսեց հագենալ նորություններով, ինչ որ մենք պահանջ կար տղաներին, մեթոդաբանություն, մեթոդիկա, ապարատուրա եւ այլն, մենք կարողանում ենք դա հայթայթել, ներդնել, օգտագործել, մասնագիտանալ այդ երեւ մեթոդների մեջ, եւ այսպես ստեղծվեց մի կենտրոն, որը հիմա ծառայում է մեր ազգաբնակչությանը, ծառայում է նաև զինվորներին, այնտեղ մենք վարում ենք
հայարակելական եկեղեցու օժանդակությամբ զինվորի վերականգնման ծրագիր, որտեղ որ եկեղեցին ֆինանսավորում է Բարնաբաս հիմնադրամի հետ միասին զինվորների վերականգնման ընթացքը։ Այսօր ունեք զինվորներ, ովքեր որ դեռ շարունակում են, հա, ձեր կենտրոնում վերականգնողական այսպես փուլը։ Այո, զինվորներ ունենք, զինվորներ վարում ենք, կան նոր Պաստուպլենյաններ, այսպես ասած, ընդունելություններ հետվիրահատական վիճակներից եւ այլն։ Եվ դա process է երկարատև, որտեղ ընդհանրենք այդ հիվանդներին վարում ես ոչ միայն որ լրիվ 100%-ով բերես իրենց ինչքանով հնարավոր է 100%-ով կյանքի։ Կենտրոնն հիմնականում նա գտնվում է Իզմիլյան հիվանդանոցի առաջին հարկում, մուտքի մուտքը հակառակ կողմից է իհարկե, հիմնական մուտքը մեր, եւ ուրեմն վարում է ունի նյարդաբանական մաս, նյարդային համակարգի վերականգնման, նեյրոռեաբիլիտացիայի մաս եւ ակտիվ նևրոլոգիայի մաս, որտեղ համարյա մենք հագեցած ենք բոլոր տեսակի նյարդաբանական հետազոտությունները կատարելով։ Երկրորդ մասը դա ընդհանուր կինեզոթերապիա, ֆիզիոթերապևտիկ վերականգնման մասն է, հոդային հիվանդությունների բավական հագեցված հոգեբանական վերականգնման, շատ մեծ հիմա պլաններ ունենք հոգեախտաբանական վերականգնման ծրագրի իրականացման։ Իսկ պահանջարկը տեսնում եք։ Այո, այո, պահանջարկը կա, այո, այո, միանշանակ, եւ երևի թե մյուս տարիների ընթացքում ենք նաեւ կկարողանանք ստեղծել այդ հոգեախտաբանական վերականգնման, վերականգնողական թերապիան, հույսեր ունենք իհարկե, շատ դժվարին աշխատանք է շատ, բայց կփորձենք դա հաղթահարել։ Մեծ նորություններ ունենք գիտական նյութերի, մեթոդների ներդնման կինեզոթերապիայի մեջ, ունենք մեծ ակտիվություն թերապևտիկ թևի զարգացման, այսինքն մենք այս հետ կովիդային շրջանից հետո, երբ որ մարդկանց մոտ ծագում էր այդ կովիդային համախտանիշ, հետոկաբորբային, մենք փորձեցինք վերականգնողական թերապիայով զարգացնել հետ կովիդային համախտանիշի վերականգնումը, եւ այնտեղ էլ ստացանք բավականին հետաքրքիր արդյունքներ։ Դոկտոր, տեսեք, դուք նշեցիք, որ կենտրոնը ձևավորվեց, հա, պատերազմի ընթացքում, պատերազմի հետևանքները, այսպես ասած, ձեր մասով չեզոքացնելու ուղղությամբ։ Կխնդրեի, որպես նյարդաբան, դուք բնականաբար ձեր համար ունեք վերլուծություն, մեր զինվորները, հա, վիրավորված զինվորները հիմնականում նյարդաբանական ինչ խնդիրների հետ էին բախվում, եւ արդյոք կարողացել են, հա, մինչ օրս դուք կապի մեջ եք, նշեցիք զինվորների հետ, արդյոք կարողացել են հաղթահարել այդ նյարդաբանական խնդիրները, որոնց հետ բախվել են։ Ինչու եմ հարցնում, որովհետև շատ հաճախ ասում են, որ 2020 թվականի չարաբաստիկ պատերազմի նյարդաբանական խնդիրները հայտ են գալիս շատ ավելի ուշ, իսկ սրա մասին կուզենայի խոսենք, դոկտոր։ Ուրեմն տեսեք, կան խնդիրներ, որոնք ծագեցին անմիջապես հենց պատերազմի հետ, տղաների մոտ պարկած վիճակում, նրանք դեռ այդ սուր ստրեսային արտահայտությունը, եւ այդ խնդիրների մի մասը մենք իմիջայլոց շատ մեծ ուշադրությամբ, այսպես ասած, հետևում ենք, որպեսզի նրանք չունենան բարդություններ, եւ մենք Իզմիլյանում չունենք ոչ մի բարդություն։ Մենք ոչ մի նյարդաբանական բարդություն, այսպես ասած, չնայած բոլորի մոտ էլ կար հետ ստրեսային, մենք չունեցանք, քանի որ հենց ամենաառաջին, նույնիսկ այն ամենա ընդունման առաջի օրից բոլոր հիվանդները տղաներ եղել են մեր հսկողության տակ անմիջապես։ Նյարդաբան ամեն օր մտել է, ամեն օր տեսել է, գնահատել է իրավիճակը, թե պետք է եղել հանգստացնող, եւ մենք գրեթե խուսափեցինք այս բարդությունից, ինչ որ ծագում էր մեկ այլ տեղերում։ Երկրորդ էտապում, երբ որ նրանց մոտ ակտիվ, այսպես ասած, նյարդաբանական հետ ստրեսային խանգարումների արտահայտության ժամանակն էր, խանգարումների ժամանակն է։ Դա նու արդեն որոշակի ինչ որ ծանոթ իրավիճակ էր, բոլորին համար հայտնի, որ այո, պատերազմից հետո առաջին որոշակի հոգեբանական նյարդաբանական խախտումներ, եւ երրորդ էտապ ամենահետաքրքիրն էր, որտեղ մարդիկ, ովքեր որ գիտեք, մտածում են, որ իրենց մոտ այդպեսի բաներ չկա, բայց երբ որ դուրս եկան կյանք, առնչվեցին իրենց առօրյա խնդիրների, խնդրումների հետ, նրանք սկսում են այլ կերպ նայել այդ ամեն ինչին, և այսպես ասած թաքնված նյարդաբանական խնդիրը, թաքնված նյարդաբանական թե ստրեսային խնդիրը, ինչ որ մեկ այլ տրիգերի դեպքում, մեկ այլ ինչ որ իրավիճակի դեպքում գլուխ էր բարձանում։ Ես ինչի եմ ասում, թե այդ տղաներից մի մասը, երբ որ մեզ մոտ հետ էր գալիս, որ հարցնում ենք ոնց էս եւ այլն, դակրկրում ենք, հասկանում ենք, որ որոշակի կա առօրյական խնդիրներ նյարդաբանական, նյարդային համակարգի սրումով, որը որ առաջ չկար։ Դրանք մարդ մի բանին հանգիստ է վերաբերվում, պատերազմը դուրս սկսում է դրան չվերաբերվել հանգիստ, նա առաջացնում է որոշակի դեն գրգռվածություն, նյարդային էլի, ոչ նորմալ
Ստեղ կա մի հատ հետաքրքիր մի բան, որ այդ նույն հիվանդներն էլ մենք հոգեբանի օգնությամբ սկսեցինք խորհուրդներ տալ, բան, այսինքն տեղել մենք պիտանի եղանք։ Եվ ասածը այն է, որ կան որոշակի իր խնդիրներ, որ այդ մարդկանց մոտ գրեթե թվացյալ պատերազմի եւ պատերազմից անմիջապես հետո չկային այդպիսի խնդիրներ, բայց հետո նրանք կարող են ծագել։ Այո, իհարկե ասեմ ձեզ, դրանք պետք է ուղղակի ուշադրություն չանտեսել, դրանք բուժվող են, եթե համարենք, որ դա ինչ-որ որոշակի հիվանդություն է, չեմ անվանի դա, որոշակի դեզադապտացիա, հարմարողականության հարցեր, ուղղակի պետք է ժամանակ եւ ցանկալի կլինի հոգեբանի կամ մեծ մասամբ հոգեբանի հսկողություն, զրույց, ուղղորդումներ, ամենակարևորը վերաբերմունքի ձևակերպում։ Դոկտոր, եւ ամփոփելով մեր զրույցը հնյարդաբանական խնդրից մասամուն անցանքա պատերազմի, կուզենամ, քանի որ դուք ինքներդ հա շատ եք շփվել մեր տղաների հետ, վիրավոր տղաների հետ, կուզենամ վերջում ամփոփենք մեր զրույցը հետաքրքիր մի դեպքի հետ կապված, որ օրինակ ձեր մոտ տպավորվել է ամենաշատ տղաների հետ կապված բուժման ընթացքում որևէ մի զինվոր, ժամկետային կամ թեկուզ պայմանագրային, ով բուժման ընթացքում որոշակի հետաքրքիր դրվագներ եկականատես եղել, որովհետև օրինակ Արցախյան, հա, ձեր գործընկերները, բժիշկները նշում են, որ շատ դեպքերում, երբ զինվոր էին, հա, ընդունում, շատ ծանր պայմաններ, շատ ծանր, հա, վնասվածքներով, գրեթե կյանքի հետ անհամատեղելի վնասվածքների պարագայում անգամ այդ զինվորները ուզում էին, որ օր առաջ բուժվեին եւ կրկին վերադառնային սահման, ձեր դեպքում, հա, ինչ հետաքրքիր դրվագներ եկականատես եղել այդ ծանր ժամանակաշրջանում, երբ անգամ եղել են դեպքեր, երբ զինվորներն են մեզ, հա, ուշ տվել առաջնահայելու։ Ուրեմն շատ հետաքրքիր հարց է, դες ընդհանրապես շատ մեծ տպավորություն է տղաների հետ, նրանց կամքի հետ շփվել, ծանոթանալը, վարել այդ ընթացքը շատ դժվար էր, բայց նյատ դրվակ պատմեմ, ուրեմն երբ որ կենտրոն նոր է ստեղծում, այդ մեջտեղի, այսպես ասած, սրահում մենք ունենք մի հատ երաշտություն, եւ երբ որ պիտի այդ պրոցեդուրաները անենք, տղաները ամեն անգամ, երբ որ գալիս են սայլակներով, այսպես ասած, օժանդակ միջոցներով, այնտեղ միացնում էին հայկական երաշտություն եւ սկսում էին պարել, ով սայլակի վրա, ով բան, եւ տպավորությունը այնպես էր, որ նույնիսկ այս վիճակում նրանք պարտվողը չեն, հաղթելու հոգին մեջները նույնիսկ այդ վիճակով երևում էր, էլի, եւ հետաքրքիր ձևով էլի համահունչ եկավ, կապվեց մեր առաջին թեմայի հետ միասին, թե ինչքանով նրանք կարողացան ոչ միայն պայքարել, այլ մենք սովորեցնում ենք ինձ առաջին պայքարել ձեր առողջության համար, մի մատնվեք, կռվեք, ինչպես եք կռվում, որ հաղթեք, ինձ էլ կռվեք ձեր վնասվածքի դեմ, կռվեք, որ ստացվի այդ քայլելը, ոտի վրա կանգնելը, ճիշտ քայլելը, եւ վերջին զինվորի ենթադրենք, մենք որ կարողացանք դուրս գրել, եւ մենք որ դες հիշում ենք, թե ինչպես իրեն ընդունեցինք եւ ինչպես ճանապարհեցինք իրեն ոտքով քայլելով, ես նույնիսկ մտածում եմ, ասում եմ, որ փողոցում տեսնեք, կարող է չմանալ, որ իր մոտ տենց խնդիր կա։ Դոկտոր, ինչպես էիք կարողանում, հա, այդ օրերին բոլորս կապ չունի, որ զինվոր ունեցել ենք սահմանում, թե ոչ, բոլորս էլ այդ ապրումները մեր մաշկի վրա ենք զգացել, հա, պատերազմի ողջ, այսպես, իրական դեմքը զգացել ենք մեր մաշկի վրա, ինչպես էիք կարողանում էմոցիաները մի կողմ դնել և սառնասրտորեն մոտենալ զինվորին և ձեր մասնագիտական պարտքը կատարել։ Դա մեր մասնագիտությունն է, դա առաջի անգամ չի, դա ամենօրյա մեր մասնագիտությունն է, միուսը կողքից երևա ինչ-որ արտառոց, բայց դե մենք կարողանում ենք, դա սովորում ենք նույնիսկ բժշկական ինստիտուտից, մեզ դա սովորացնում են, երբ որ նկատի ունեմ, որ ժամ առ ժամ ընդունում էիք զինվորներ յուրաքանչյուր ավելի ծանր դեպքով, հա, բնականաբար կարողանում հաղթահարել։ Այդ ժամանակ էլ պիտի մի հաղթահարես, եւ այդ ժամանակ ոչ մեկ չի նստելու մտածի, թե մարդ իր վրա ուշադրություն դարձնելու, բժշկի մասնագիտության հատկությունը մեկ դրանն է, որ մտածի տվյալ իրավիճակի, տվյալ իրավիճակում հիվանդի մասին։ Դա ձեր համար է, որպես որ ոչ բժիշկ եք արտառոց, բայց բժիշկների համար դա սովորական առօրյա է։ Հենց ինչ են մենք կատակ են անում, չի ասում, բժիշկն չընտրեր, բժիշկ չդառնա իր, ընտրել ես դե քաշի, այսպես ասած, բայց դա է սովորական մեր առօրյա կյանքն է, սովորական թողնել այդ ներքին քո էմոցիաները, իրավիճակը վայվուր, և կոնկրետ կենտրոնանալ հիվանդի վիճակի, հիվանդի առողջության վրա,
Եվ դա անել ինչքան որ պետք է, ինչքան որ պահանջը պետք է։ Շնորհակալ եմ, դոկտոր, եւ վերջում ձեր խոսքը, հա, որպես նյարդաբան մեր հետևորդներին, ձեր պացիենտներին ինչ խորհուրդ կտաք, որպեսզի հնարավորինս խուսափենք նյարդաբանական խնդիրներից։ Ապրեք առողջ, երևի ես կասեմ, բնության հետ համահունչ, հարմոնիկ, այսպես ասած։ Ես գիտեք, ես վերջին լրատվական կյանքի ներմուծումը, ներխուժումը հասարակություն, այնպեսի մետակրքիր հասարակական իրավիճակ է ստեղ, ձեր որ առաջ ես հիշում է ուսանող է, մարդիկ հիվյանները կարծում էին ժուրնալներից, զդարովյո ժուրնալ կար, որոշակ ինչ-որ բաներ էին ընդգծում, հիմա ինտերնետից և ավելի շատ, գիտեք, ես միշտ մի բան եմ խորհուրդ տալիս, համագործակցեք բժշկության հետ, ընտանեկան բժիշկ գաղափարը, լինի ինչ-որ մի հատ ծանոթ բժիշկ, որոշակի ընտանեկան բժիշկ գաղափարի հետ համագործակցեք, որտեւ այդ համագործակցությունը փոխշահավետը երկուսին էլ։ Պետք չի դատել ինքնաբերով, ես չեմ կարող ոչ մի խորհուրդ տալ ոչ մեկին առանց ինչ-որ մեկին ճանաչելու, զննելու, հասկանալու, դա սխալ է։ Շնորհակալ եմ, դոկտոր, հետաքրքիր մասնագիտական եւ հագեցած զրույցի համար, շնորհակալ եմ։ Ես էլ շնորհակալ եմ։